Հայ բնանկարիչները արտասահմանում Մկրտիչ Ճիվանյան Մկրտիչ Հովհաննեսի Ճիվանյանն ամբողջ Պոլսո միջավայրում եղել է հետաքրքիր ու բացառիկ դեմք, թե իր նկարչական արժանիքներով և թե գործունեության ինքնատիպ կողմերով։ Ծնվել է 1848 թվականի սկզբներին Պոլսո նկարչագեղ արվարձաններից մեկում Բոսֆորի եվրոպական ափին բարձրացող Պեշիկտաշ կոչված հայաշատ գյուղում։ Հայրը Հովհաննես աղան կամ այլ անունով Ուստա Ջիվանը նվագող էր և այդ թվականներին ծառայում էր Սուլթան Մեջիթի արքունիքում, բայց սուլթանական երաժիշտ լինելը չէր նշանակում տեր դառնալ ապահով կացության։ Մկրտիչ Ճիվանյանի մասին կենսագրական շատ քիչ և կծկտուր տեղեկություններ են միայն արձանագրել հայ տարեգրությունները։ Մկրտչի մասին կենսագրական է գրել նրա փոքր եղբայրը, Հարություն Ճիվանյանը, ով նույնպես նկարիչ էր, բայց ավելի համեստ որակի արվեստագետ, քան իր անվանի եղբայրը։ Նա աշխատում էր ջրաներկով որպես զարդանկարիչ և բնանկարիչ։ Իր ժամանակի առաջադեմ գաղափարների տեր անձ լինելով, նա հասարակական նշանակալի դեր է կատարել, մանավանդ որպես ուսուցիչ, երկար տարիներ պաշտոնավարելով աղքատ թաղերի հայ դպրոցներում։ Մկրտչի նախակրթական ուսման շրջան անցել է խիստ անկանոն կերպով և մնացել է կիսատ, գլխավորապես նրա համար, որ ինքը, որպես բնականից շատ ուշիմ, բայց միանգամայն անհանգիստ և ըմբոստ խառնվածքի տեր տղա, չէր կարող հանդուրժել հնադարյան և հակամանկավարժական այն բարբարոս պատիժները, որոնք դեռևս գոյություն ունեին այդ ժամանակվա դպրոցներում, ուստի հաճախ խույս էր տալիս դասերից։ Ծնողները, որոնք զուրկ էին մանկավարժական առողջ ըմբռնումներից, ճարահատյալ Մկրտչին աշակերտության տվեցին զանազան արհեստավորների ու առևտրականների մոտ, սակայն պատանին ոչ մի տեղ երկար չմնաց։ Նրա վարպետները շարունակ գանգատվում էին ծնողներին, որ Մկրտիչը չի զբաղվում հաճախորդներով, այլ ամբողջ ժամանակն անցկացնում է թղթի կտորտանքների վրա խասխզելով ինչ-որ պատկերներ, ոմանք խորհուրդ էին տալիս տղային մի տեղ նկարչության տալ։ Ծնողները, սակայն, համաձայն չէին այդ կարծիքին, նրանք ուզում էին իրենց որդու ձեռքը տալ մի գործնական արհեստ, մի ոսկե ապարանջան, ինչպես ասվում էր սովորաբար, իսկ այն ժամանակ նկարչության մասին ունեին շատ նախապաշարված կարծիք և համարում էին այն դատարկապորտ մարդու ժամանց։ Մկրտչի նկարելու ձգտումը սկսվել էր շատ վաղուց, դեռևս Պեշիկտաշի թաղային վարժարանում, ուր հաճախ դիտել էր բարձր դասարանի աշակերտների գծանկարչական աշխատանքները, որոնք կատարվում էին նկարչության հայտնի ուսուցիչ Սարգսյանի ղեկավարությամբ։ Նախակրթարանի նստարաններն ու արհեստանոցների ճամփան ընդմիշտ լքելուց հետո հարց էր ծագում, թե Մկրտիչը ինչպես գոհացում պիտի տար նկարիչ դառնալու իր անզուսպ փապագին։ Ծնողների նյութական ոչ պատշաճ վիճակը թույլ էր տալիս, որ գեղարվեստի ուսմանը հետևելու համար Եվրոպա մեկներ։ Պոլսում ժողովրդական համբավ էր վայելում Հովհաննես Գասպարյանի թատրոն կրկեսի արտիստական խումբը, որ տասնյակ տարիների վեր հաստատված Բերա Պանկալթի կոչված եվրոպական թաղամասում գտնվող ամառային թատրոնում պանտոմիմային և կրկեսային բնույթի ներկայացումներ էր տալիս։ Մկրտիչը մեկ-մեկ հաճախում էր այնտեղ, այդ խումբը առանձին ուշադրություն էր դարձնում ներկայացումների արտաքին ձևավորման վրա, խմբի անդամներից ոմանք պատրաստում էին բեմի վարակույրներ, պատկերազարդ վիմատիպ հայտարարություններ և ուրիշ բեմական նկարներ, որոնց գլխավոր կատարողներ Հարություն Հեքիմյան անունով ճարտար, վրձնիտ էր և եվրոպական ոճով աշխատող մի երիտասարդ նկարիչ։ Ծանոթանալով նրա հետ, Մկրտիչն ընդհուպ մտավ խմբի մեջ որպես աշակերտ և շնորհիվ իր վարվրոն ու գործունյա բնավորության, կարճ ժամանակում այնքան ընտելացավ թատերական նկարչության տեխնիկային, որ հակառակ իր տարիքի փոքրությանը Հեքիմյանն սկսեց նրան վստահել պատասխանատու աշխատանքներ։ Մկրտչի նկարչական կարողությունները զարգացման և հայտաբերման նոր ասպարեզ գտան 60-70-ական թվականներին, երբ նշանավոր պալյան հայ ճարտարապետների ձեռքով Բոսֆորի ափին հաջորդաբար կառուցվեցին սուլթանական մեծ պալատներ՝ Բեյլերբեյը և Ջրաղանը։ Մկրտիչը այնտեղ ընդունվեց որպես որմնանկարիչ և աշխատեց նախ զարդանկարիչ հայ վարպետների հետ, որոնք այդ ժամանակները Պոլսում բազմաթիվ էին և համբավավոր, ապա գործակցեց եվրոպացի մասնագետների հետ, մանավանդ Ջրաղանի կառուցման տարիներին։
Այստեղ նկարչության ճյուղում ղեկավար դեր էր կատարում ֆրանսիացի վարպետ Մասոնը, որ ճարտար բնանկարիչ էր և հմուտ էր հեռանկարչության արվեստին։ Նրա հետ աշխատելով Ջիվանյանը մեծ օգուտ քաղեց։ Ջիվանյանը սկսեց առանձին աշխատանքներ վերցնել թե որպես թատերական ձևավորող և թե իբրև զարդանկարիչ։ Առաջին ուղղությամբ կատարած գործերից հիշվում են, բացի շրջանային և թաղային մի քանի փոքր թատրոնների բեմանկարներից, Ռոդոստո, Սամաքիա և այլն, դերասանապետ Հակոբ Վարդովյանի հիմնած Օսմանյան թատրոնի վարակույրները, նույնպես բեմական նկարչական ձևավորումներ է արել Ղալաթիայի Աֆրիկա մեծ թատրոնի համար, որի հիմնադիրն ու տնորենը մի հույն էր, Սոթիրակի անունով։ Այդ գործերն իրենց գեղարվեստական որակով մրցում էին Պուլսում հաստատված եվրոպացի մասնագետ նկարիչների գործերի հետ։ Իսկ երկրորդ, այսինքն զարդանկարչական ուղղությամբ, առիթ ունեցավ գեղազարդել հայ, թուրք կամ հույն մեծահարուստ անձանց շքեղ բնակարանները, այդպիսիք էին օրինակ Պոլսահայերը որդիք Քիմհաչյանի և Աբիկ Ունչյանի համար կատարած որմնանկարները, Քյամիլ Փաշայի ապարանքի նկարազարդումները և Սուլթանի մսավաճարապետ հույն Քրիստակի Զոգրաֆոսի ֆոսֆորի ափին ունեցած ամառանոցի որմնանկարները, որոնց մեծագույն մասը ծովափնյա հատկանշական տեսարաններ ներկայացնող բնանկարներ էին։ Շնորհիվ փայլուն տաղանդի և աշխատասիրության, նյութական ապահովության ուղին բացվել էր նրա առաջ, վերջապես ոսկե ապարանջանը ձերք էր անցկացրել, բայց ոչ իր ծնողների ցանկացած ձևով, այսինքն լոկ արհեստով, այլ արվեստով։ Հարկե սակայն այստեղ ճշտել, որ Ջիվանյանը փողի հետևից չէր վազում, նա չէր երազում շքեղ ու փառավոր կյանք, այլ նախընտրում էր բոհեմական կենցաղը։ Իր եղբայրը, Հարություն Ջիվանյանը, ով, ինչպես ասացինք, նրա գլխավոր կենսագիրն է եղել, ասում էր, թե մինչև նրա ամուսնանալն ու ընտանիք կազմելը, մկրտչի աշխատանություն, բացի նկարչական գործիքներից և հարագից առարկաներից, ուրիշ կախ կարասի չէր գտնվի, նույնիսկ նստելու աթոռ չկար այցելուների համար։ Ջիվանյանը սիրում էր ստեղծագործական անկախ ու ազատ կյանքը, ուստի զարդանկարչությանը կամ բեմարվեստին զուգահեռ ժամանակ էր գտնում անպայման զուտ բնանկարային աշխատանքների ևս նվիրվել։ Գնում էր դիտելու և նկարելու Պոլսի շրջակայքի չքնաղ բնությունը կամ Բոսֆորի ծովահայաց տեսարանները իրենց կանաչազարդ թարմությամբ և գունագեղ պայծառ տեսարաններով։ Մկրտիչ Ջիվանյանի բնանկարները գլխավորապես պատկերում են Պոլսի և շրջակայքի գեղեցիկ բնությունը, ինչպես ասացինք, Բոսֆորի և ոսկեղջուրի ծովահայաց հանրածանոթ տեսարանները, բայց նա ուներ նաև անանուն բնանկարներ, իր երևակայության և ճաշակի հղացման արդյունք, առավել կամ նվազ դեկորատիվ բնույթ կրող կոմպոզիցիոն տեսարաններ, որոնց մեջ վրցնի լայն հպումներով իրականացված ծառերն ու մարգերը, երկնքի երեսին լողացող ամպերի լուսաճաճանչ տպավորությունները, խոսում էին ճոխերանք արվեստագետի անժխտելի տաղանդի մասին, երբեմնի թատերական ճարտարնկարչի հատկությունների մասին, ավելի նրբացած ու բնության ներդաշնակություններին մոտեցած նկարչի մասին։
Չիվանյանի առընկնող ստեղծագործությունների շարքում նույնպես նշանակալի թիվ էին կազմում իր ծովային տեսարանները, որոնք հայտնապես ներշնչված էին Այվազովսկո արվեստից։ Չիվանյանը մանուկ հասակից ի վեր առիթ էր ունեցել շատ անգամներ տեսնել մեծ ծովանկարչի երկերը, որոնք արդեն հայտնի էին Պոլսում նախքան 50-ական թվականները։ Այվազովսկու հետ Չիվանյանի ունեցած ծանոթության մասին երկու տարբեր աղբյուրներ կան։ Մեկը իր եղբոր Հարությունի արդեն հիշված ձեռագիր կենսագրականն է, իսկ մյուսը Ղալաթիայի կենտրոնական վարժարանի նկարչության մեր երբեմնի ուսուցիչ Սիմոն Յազիչյանի վկայությունը, ով իր երիտասարդ տարիներին մոտիկից ծանոթացել էր Այվազովսկու հետ նրա Պոլիս այցելած ժամանակ։ Չիվանյանի եղբայրն արձանագրում է, որ երբ 1874 թվականին Այվազովսկին Պոլիս եկավ և մեկ ամիս դյուր մնաց Արքունի ճարտարապետ Պալյան Սարգիս բեյի մոտ, մի պատեղ առիթով մկրտիչը ներկայացավ նշանավոր ծովանկարչին։ Այվազովսկին, որ հավանաբար տեսած էր Չիվանյանի ռուսական հյուպատոսարանի որմերի տակ ցուցադրած նկարները և ծանոթ էր նրանց, գովում է և քաջալերում նրան։ Գերադասելով Մկրտիչ Չիվանյանի ծովանկարները, այդ արդիվ Այվազովսկին արտոնություն է տալիս նրան 26-ամյա երիտասարդ նկարչին իր ծովանկարների տակ դնել Այվազովսկի ստորագրությունը, այդպիսով, ինչպես ասել է Այվազովսկին, դու կարող կլինես ավելի թանկ վաճառել քո նկարները։ Այդ խորհուրդն անշուշտ Այվազովսկին տված կլինի հայրական քմծիծաղը դեմքին, ակնարկելով այն ակնբախ նմանությունը, որ հետապնդում էր Չիվանյանը հասնելու համար վարպետի ոճին, մի բան, որը նրան երբեմն նույնիսկ խապկանք տալու աստիճան հաջողվում էր։ Եթե Չիվանյանը բավականաչափ ժամանակ տրամադրեր իր բնանկարային արվեստը խորացնելուն, որոշ հատկանշական ու նրբին զգացումներ այնտեղ կներմուծեր կամ հետապնդեր երանգների էլ ավելի բնական և ռեալ ներդաշնակություններ, քան տվել են այդ դեպքում նրա ստեղծագործությունները, ավելի աշխատանքով ժամանակ խլելով քանակապես պիտի նվազեին, իսկ որակապես պիտի բարձրանային ու դառնային թանկարժեք, հետևաբար մատչելի միայն փոքրամասնությանը, այն է տնտեսապես ամենից ավելի ապահով դասակարգին։ Մինչդեռ իր բնանկարների քանակը մեծացնելով և գունային կատարմամբ էլ նրանց տալով ակնահաճո դեկորատիվ գրավչություն, իսկ կատարման պայմանականությամբ երանգային բնական ներդաշնակություններից ոչ շատ հեռանալով, Չիվանյանն իր երկերը մատչելի դարձրեց ժողովրդական լայն խավերին և դրանով իսկ հասարակական խոշոր ծառայություն մատուցեց մասսաների գեղարվեստական դաստիարակման գործին։ Չիվանյանի նկարները կանխորոշ անուններ չունեն, այն պարզ պատճառով, որ նրանք չեն ցուցադրվել պատկերահանդեսներում, չեն արձանագրվել կատալոգներում, բայց դրանցից յուրաքանչյուրը ճանաչվում է ըստ բովանդակության։ Որպես բացառիկ դեպք, Պոլսահայ Մամուլը Մասիս հիշատակել է, որ 1882 թվականի մայիսին Պերայում բրիտանական դեսպան Լորդ Դֆինի հովանավորության ներքո կազմակերպվել է մի ցուցահանդես շուրջ 198 գործերով, մասնակցությամբ մայրաքաղաքի զանազան ազգություններին պատկանող արվեստագետների և սիրողների, որոնց շարքում հիշվում են 15-ի չափ հայ ցուցադրողներ, դրանց մեջ են որպես իսկական որակյալ արվեստագետներ քանդակագործ Ոսկանը, Չիվանյանը և Սրափյանը։ Չիվանյանի այդ արդիվ ցուցադրած 4 նկարների անուններն են Լորդ Բայրենի Երազը, Գարուն, Առավոտ ծովի վրա և Հրդեհ Ստամբուլի մեջ։ Բնական խառնվածքով Չիվանյանն արդեն փոքր տարիքից ազատագրական գաղափարների և ժողովրդական իրավունքի պաշտպանության կողմնակից է եղել, իսկ հետագայում մասսայական շարժումների ժամանակ միշտ էլ հակել է դեմոկրատական ձգտումների, սակայն հնարավորություն չի ունեցել իր գործերում արծարծելու որոշակի սոցիալական խնդիրներ։ 1870-ական թվականներին Տաճկա Հայաստանի զանազան վայրերից, գլխավորապես արևելյան նահանգներից, Մուշ, Սասուն, խույս տալով թուրք և քուրդ վայրակ հարստահարիչների մշտական հարձակումներից, շատ պանդուղթ հայեր եկել Պոլիս էին լցվել, աշխատանք ու ապրոստի տանելի պայմաններ փնտրելու, սակայն բոլորի համար զբաղմունք չէր ճարվում, ու կային անգործներ, որոնք թշվառ ու ցնցոտի ապատ վիճակի հասած, ման էին գալիս հայաշատ թաղերի փողոցներում որպես մուրացիկ։
Փողոցային ստահակները հալածում էին այդ խղճերին ու քարկուցում։ Ճիվանյանը մարտնչում էր այդ ստահակների դեմ և լավ դաս էր տալիս նրանց, կարիք եղած դեպքում օգնության կանչելով նաև Գասպարյանի խմբում աշխատող իր տարեկից ընկերներին։ Առաջնորդում էր դժբախտ գավառացիներին իր ծնողների մոտ և սփոփիչ օգնություն հասցնում, հաճախ դիմելով յուր մորը, մայրիկ, հաց բեր, պանիր, մի սել բեր, սնդուկին մեջ մի ավելորդ տապատ ունեմ, նա էլ տուր, և այլն։ Իտալերեն իմանալն ու նկարչության սերը Մկրտիչ Ճիվանյանին մղեցին ճամփորդության դեպի Իտալիա, ուր մնաց 1876-ից մինչև 79 թվականը։ Այդ ճամփորդության տարիներին Մկրտիչն արդեն երկարամյա փորձառություն ձեռք բերած և կազմակերպված նկարիչ էր, բայց Իտալիայում անցկացրած ու այնտեղ աշխատած շրջանում նա կարողացավ ընդլայնել իր ունեցած գեղագիտական հասկացությունները և ավելի ևս հարստացնել իր վրձնի ճոխերանգ հատկությունները։ Պոլիս վերադառնալով նա ստեղծագործական նոր թափով գործի անցավ։ Մի քանի տարուց հետո նյութական նպաստավոր պայմանների տեր դարձած ամուսնացավ մի իտալացի օրիորդի հետ։ 4 տարի հազիվանց նրա դերատիկինը վախճանվեց և Ճիվանյանը, որի կապերը շատ սերտ էին իտալական գաղութի հետ, երկրորդ անգամ ամուսնացավ դարձյալ մի իտալուհու հետ։ Համեդյան հայաջին չալածանքների շրջանում, երբ թուրքահայերը մասայաբար թողնում էին իրենց ծննդավայրը և գաղթում արտասահման, Մկրտիչ Ճիվանյանն իր եվրոպացու արտաքինով անցանկալի տարր էր դարձել հաճս թուրք ոստիկանության, ուստի ինքը ևս ձեռք առավ տարագրության ուղին և 1894 թվականի գարնան սկզբներին գնաց Օդեսա, ուր մի քանի ամիս հետո փոխադրվեցին նաև կինն ու զավակները։ Օդեսայում Ճիվանյանը աշխատեց և ապրեց 7 տարի, 4 տարի էլ եղավ Պետերբուրգում, նրա Ռուսաստանում ունեցած 11 տարվա գործունեության մասին դժբախտաբար որևէ տեղեկություն չի հասել մեզ։ Երբ Պոլսում հայկական սարսափների շրջանը մի քիչ խաղաղվեց ու մթնոլորտը համեմատաբար տանելի դարձավ, Մկրտիչ Ճիվանյանը 1905 թվականի գարնանը ընտանյոք վերադարձավ իր ծննդավայրը, աշխատելու ավյունը դեռ վառ էր նրա մեջ, սկսեց նոր թափով ստեղծագործել, սակայն վերադարձից հետո դեռ մի տարի լրիվ չեր անցել, երբ բեղուն մի նոր շրջանի սեմին անակնկալ վախճանվեց 1906 թվականի փետրվարի 14-ին։ Ճիվանյանի ստեղծագործությունների քանակը ճշտել անհնար է, հայտնի է սակայն, որ նրանց թիվը հասնում է հազարներին։ Սովետական Հայաստանում գտնվող և առայժմ մեզ ծանոթ Ճիվանյանի միակ նկարը ներկայացնում է ալեհույս ծովը փոթորկից առաջ կտավը, անհատական ժողովածում։ Նկարի հեռավոր հորիզոնը սահմանակացող խութերի շարքը հիշեցնում է Ղրիմյան ափերի բարձրաբերձ ժայռերը, տեսարանի կենտրոնում երկու անվեհեր ծովորորդներ, ագոսնելով մթնոլորտի փոթորկալից վիճակը, աշխուժորեն թևածում են ջրերի բարձրության վրա։ Նրանք գոհ են, որովհետև նախ խեղդվելու վախը չունեն, և հետո փոթորիկը երբեմն առատ որսի պատեհություն է տալիս նրանց։ Եզրափակելով ժողովրդի ծոցից դուրս եկած և իր արվեստը լայնորեն նրան տրամադրած այս արվեստագետի մասին մեր հաղորդումը, ասենք, որ որպես նվիրված և ճշմարիտ բնանկարիչ, Մկրտիչ Ճիվանյանը իր գունագեղ տեսարանների գեղարվեստական հուզականությամբ և իր ստեղծագործությունները ժողովրդի համեստ խավերին մատուցելու ինքնատիպ եղանակով բացառիկ դեմք է և արժանիորեն պատվավոր տեղ է գրավում 19-րդ դարի հայ նկարիչների շարքում։ Վեմ ռադիոկայանի եթերում բնանկարի հայ վարպետներ հաղորդաշարներ։ Հնչյունային ռեժիսոր Ինես Սարխաչատրյան, տեքստը կազմեց և կարդաց Սարգիս Նաճարյանը։